կարճ պատմում եմ ում որ հետաքրքրում է, որ ուզում է զբաղվի այս մասնագիտությամբ, հա, դառնա նմանատիպ մասնագետ, ուղղակի կասեմ կես կատակ, կես լուրջ հիմնական իրականություն է, այսինքն ինչ ձեզ սպասում է եւ ինչ եք դուք տեսնելու նախ, ով կարող է դառնալ դիզայներ, քթացակ ունեցող մարդ, պարտաճանաչ մարդ, ստեղծագործական ջիղ ունեցող, այսինքն մարդիկ կան, որոնք որ մոտները այդ ամեն ինչը արտնանում է ու պարտադիր չի լինես 18 կամ 16 տարեկան, կարող ես լինես 40 կամ 50 տարեկան կամ 60 տարեկան, միշտ հիմնականում 33 պլյուսով եկած մարդկանց մոտ ես դա միշտ ասում ավելի լավ աստացում, որովհետև այդ մարդիկ, ովքեր որ գալիս են մի X մասնագիտություն ունենալուց հետո, եւ որովհետեւ իրանք հասկացել են, որ այդ մասնագիտությունը իրանք ուղղակի գնացել են, որովհետեւ իրանք հորքուրը ունեցել է հաշվապահական ընկերություն, ավարտելուց հետո պետք է գնար հորքուրի մոտ աշխատելու, ասենք դրա համար է գնացել, որպես ասենք այդ մասնագիտությունը դրել, բայց իր մեջ միշտ եղել է այդ ցանկությունը, որ ինքը դիզայնով զբաղվի։ Տարիներ հետո մարդիկ ասում են, որ պետք է անպայման այդ մասնագիտությունով զբաղվենք, ով որ ուզեցել է, փորձել է, իր մոտ դա այդ ամեն ինչը ստացվում է։ Ընդհանուր փուլեր է, դες ինչա սպասում, այսինքն եթե դուք ուզենաք զբաղվեք ինտերիեր դիզայնով, դուք պատվիրատուի հետ խոսալուց հետո, հա, երբ որ պատվիրատուն արդեն եկավ ձեր մոտ, նրանից հետո երկու փուլ կա, առաջինը, որ դուք դիզայնն եք անում, 3D նկարներ եք պատրաստում, 3D ռենդերինգ ա կոչվում եւ աշխատանքային գծագրերն եք անում պատվիրատուի հետ համատեղելով իր ցանկությունները լսելով, հա, դա երբ որ պատվիրատուն հաստատում է, այդ փուլը ավարտվում է։ Այդ փուլով այսօր շատ հեշտ է խաբելը պատվիրատուին, այսինքն ինչ անշանակում խաբել, որովհետեւ բոլոր պատվիրատուները չեն, որ իրանք գիտեն դիզայները, ճարտարապետը իրանց ինչ պետք է մատուցի, եւ իրանք ուղղակի խափնվում են 3D նկարներով, որից հետո որ կոպիտ ասած կինոն սկսվում է, որտեղ պարզվում է, որ ուղղակի իրանց նկարները էին տվել ու խնդիրները սկսում են արդեն առաջանալ։ Մյուս փուլը գալիս է շինարարության վերահսկում, այսինքն եթե դու դիզայն ես անում, ճարտարապետություն ես անում, դու պարտավոր ես քո պրոյեկտը վերահսկես, որովհետև թե պատվիրատուն, թե շինարարը, թե արեստավորները բոլորը մեզ միշտ խանգարում են հիմնականում, որովհետև պատվիրատունը իր ֆինանսով է խանգարում, եթե ճաշակով չի խանգարում, իհարկե դա այդ ամենամեծ ցավերից մեկն է, որ պետք է հասնես մի հատ X մակարդակի, որ պատվիրատուին կարողանաս ասես, ես էս ոչ նեմ անում, կոպիտ ասած դուրս չի գալի, ուրեմն չեմ անում քո համար ոչ մի աշխատանք, բայց դրա համար պետք է անցնենք մի հատ X ճանապարհ, որ ձեզ թույլ տաք նմանատիպ արտահայտություն անել։ Ընդհանուր կխոսամ պլյուսներից եւ մինուսներից, հա, ընդհանուր ինչ առավելություններ կան, ինչ բացասական բաներ կան, հա, այս ասպարեզում, հա, դիզայների աշխատանք ասելով, հա, շատերը ինչ են պատկերացնում, այսինքն որ լսում են դիզայների աշխատանք, հա, մարդը հոգեբան ա եղել, իրավաբան ա եղել, լեզվաբան ա եղել, որոշում ա զբաղվի դիզայնով, եւ ընդհանուր առմամբ որ լսում ա դիզայների աշխատանք, աչքերը փակում ա ու պատկերացնում ա այս պրոցեսը հիմնականում։ Կայֆ մտնոլորտա, կոֆե, կրուասան, այնտեղ, չգիտեմ, լավ թույն երաշտություն, ինչ որ տենց լավ հավես վիճակ։ Այս ամեն ինչը կա իրականում, հա, կա, բայց շատ քիչ մասն է կազմում, որտեղ տենց շատ ինձ բոլորին թվում է, թե տենց մի հատ ինչ որ գունավոր վիճակ է դիզայների աշխատանքը, հա, սենց ասած, նույնն էլ պատվիրատուն է մտածում, այսինքն շատ պատվիրատուններ մտածում են, որ հա դե ինչ, նկարները ինտերնետից քաշում եք, համբիտերն էլ գրում եք, ասում եք, ուզում եմ կլասիկ ոչի բնակարան 240 քառակուսի մետր կնոպկան սխում ես, ինքն իրան տակից դու սպրինտերի նման տպում այդ բնակարանը, այսինքն չի պատկերացնում, որ դու տանջվում ես մինչև այդ ամեն ինչին հասնես, դու սա որոշ մասնագիտություններից մի քանիսն մեկնա, որ պատվիրատուներին թվում է, որ իրանք էլ են դիզայն անում, ու շատ պատվիրատուներ կան, որ վերջում չեն ասում, որ այդ դիզայներն են արել, ասում է ես եմ արել, այսինքն ես իրան ասել եմ ինքը ինչ անի, ինքը արել է, այդ թերությունը կա մեր հայ պատվիրատուների մոտ, հա, շատերը կա իսկականից ասում են դիզայներներին ինչ անեն, իրանք անում են, դա իրականում կա, բայց շատ ժամանակ թեկուս որ դիզայներն ամեն ինչ արել, պատվիրատուն ներկայացնում է, որ դա իր հայրեն չեմ հիշում այդ բառը, զասլուգանա, որ դա ոնց որ դարել է, հա, իրական պատկերը սա է։
Այս գործով լավ զբաղվող մարդու մոտ այս վիճակն է տիրում։ Ձեր համար էս է, մեր համար էս է։ Հա, իրականում այն ռիթմի տակ աշխատող ճարտարապետի հետ կամ դիզայների հետ չես կարողանում խոսաս, կապնվես, պայմանավորվես, ժամասես եւ այլ եւ այսինքն զանգում են արհեստավորները, զանգում են շինարարները, զանգում են պատվիրատուները հին, զանգում են նոր պատվիրատուները, զանգում են տան անդամները չեն պատասխանում տան անդամների զանգերին, որտեղ այդ մյուս պատվիրատուները զանգում են ընթացքում։ Մեջքիցավ, գլխացավ, աչքերիցավ, որտեվ դու ժամերով նստում ես համակարգչի առաջ, այսինքն այս են մասնագիտություն, հիմնականում շատ բոլոր մասնագիտությունները, բացի ինչ-որ պայմանագիր թուղթ ստորագրելուց, հա, երբ որ դու նստած ուղակի թուղթ չես ստորագրում, այլ աշխատում ես, իրա թերությունները ունի ու մարդիկ խնդիր են ունենում մեկի մոտ, չգիտեմ, աչքնա ցավում, մեկի մոտ մեջքնա ցավում, մեկը գեր հոգնածություն ալում, որովհետև դու ժամերով պետք է նստես համակարգչի առաջ, որ այդ ամեն ինչը պատրաստես։ Նախինում մոմի լույսի տակ էին մարդիկ, ասենք ասած, աչք կորացնում, հիմա մոնիտորի դիմաց ու դու պտի նստես ժամերով, պտի վազես ու ինքը տենց իրականում համ հավես մասը կա, այս մասը 10%-ն է, այս մասը 90%-ն է։ Իսկնով որ այս գործի մեջ է, այս իր համար հարազատ տեսարան է, մնացածի համար սա է։ Պատվիրատները տարբեր են լինում շատ, այսինքն դու ուղղակի ես մասնագիտությունով ցա տիրապետելով ես մասնագիտությունը, դու պարտադիր չի կարողանաս այդ ամեն ինչը քո ուսերի վրա տանես, որովհետև պատվիրատները բոլորը տարբեր են, մեկը մյուսից տարբեր է, բոլորը անհատականություն են ու տարբեր մասնագիտության, չգիտեմ, ավելի գրագետեց խասյատ բառը չեմ կարողանում ասեմ, բայց բնավորության գիծ ունեցող մարդիկ են ու դու չես, շատերը չեն կարողանում ընտրեն, որովհետև դա հիմա պատվիրատուն եկավ, քեզ պատվիրեց այդ ամեն ինչը, ու դու պետքա իր հետ աշխատես, դու պետքա ինչ-որ հոգեբանական ունակությունները ունենաս, որ բոլորի լեզուն հասկանաս, բոլորին կարողանաս բոլորի քմահաճույքները ոնց որ ասում եմ կատարես, հա, ճիշտ է դա այդ հատուկ սահմաններով կմահաճիկներ ասելով, այս մի մասն է, որ կարողացել եմ ցույց տամ։ Սա մեր պատվիրատուների մի մասն է, շատ տարբեր են ու դու պետք է կարողանաս իրանց հետ լեզու գտնել, այսինքն մեկը գողական է, մեկը գեներալ է, մեկը բիզնեսմեն է, մեկը ուղղակի մարդ է իր համար, մեկը ծրագրավորող է, եւ բոլորը տղամարդիկ չեն, կանանց տեղ տրամադրվել է ձախ ներքևի անկյունում, ոչինչ չէ, լավ հիմա։ Չէ, հիմա քանի որ ինչի են, սենց ասեմ, պատվիրատուն գալիս է շփվելու տղամարդ պատվիրատուն սկզբից, որից հետո էստաֆետան փոխանցում է իր կնոջը, այսինքն ի՞նչ է դա նշանակում, հիմնականում բոլորը սենց են, այն տղամարդիկ որ գալիս են ասում են ինքը գործ ունի, ես եմ այդ ցավ ասելու, ինչ ասեմ, էդի կանեք բան ես եմ ասում, վերջում միշտ կինո է դառնում, որտեվ ինքը տենց ասում ամեն ինչ, գնում ատունտ ու նա ասում են հետո ասես որ տենց ալնել է, ես էս տանը չեմ ապրի, սյո գնաց, իմ մոտ եղել է դեպքեր, որ ասենք մի տարի աշխատել ենք, հաստատել ենք պատվիրատու հետ բոլոր նկարները, հաստատել ենք կահույքից մի հատ էլեմենտ տակը ստորագրել ենք, որ ուզում եմ, կահույքը տեղադրվել է, տեղադրվելուց հետո մարդիկ ասել են չէ, ոչմ, որտեվ ասենք կինը չի տեսել, օրինակ, հա, ու չի ընդունում, սյո գնաց, այդ սաղ նորից այդ ամեն ինչը սկսվեց սարքել, բնականաբար ադեկվատ մոտեցում է այդ ամեն ինչին տրվում, հիմնականում կանայք են այդ հարցով զբաղվում, շատ պատվիրատների մեծ մասը ասում է ես ինձանից հասնում եմ, ես փողը տամ, ինչքան պիտի տամ, դուք ինձ ասեք ինչ փուլերում ինչքան պիտի տամ, եկեք այդ հարցում ինձ մի խառնեք ու ոնց որ հիմնականում կանայք են զբաղվում է դրանով, որտեվ միշտ վերջում իրանք ուզածնալու մեծ մասամբ, դրա համար ես կանանց չեմ ցույց տվել, Վարդապետյան ջան, կանայք հետո են սկսում միանալ։ Ուրեմն շինարարության վերահսկում է, հա, որ ինչ է իրանից ներկայացնում շինարարության վերահսկում, դուք շինարարության վերահսկումը դա այն մյուս փուլն է, որը ամենակարևոր փուլն է, այսինքն այսօր դա մեր դարը
ինչը պարտադրում է, որ դու համակարգչային գիտելիքներ ունենաս, որով կսկսես մտնել այս ասպարես, բայց դա այն ամենա մինիմալ բանն է, այսինքն դա ուղղակի ես թույլ է տալի, որ դու մտնես մի հատ ընկերություն ու սկսես աշխատել։ Մյուս կարևոր բանը դա շինարարության վերահսկումն է, որտեղ դու պետք է ունենաս շատ մեծ բազա, մենք տալիս ենք X բազան, որով որ դու կարող ես գոնե մտնել ու սենց ասած հայտարարակ չես լինի, հա, այսինքն շինարարը գոնե որոշակի տերմիններ ձեզ կասի, որ դուք ուղղակի աչքերներ չփչփացնելով չեք նայի, այլ կարողանաք խոսալ ու շատերին ասում են միանգամից մի քանի արտահայտություն անում են ու այդ դիմացի մասնակետ կոչեցյալը պայթում է, ասենց ասած, որովհետև մինիմալ արտահայտություններ կան, որոնք չեն իմանում ու շինարարը հոտով զգում է այն դիզայներին, որ ընդհանրապես նոր է մտել ու իր կմկմոցից, իր խոսալուց, իր ամեն ինչից ու բոլորը փորձում են ավելի ինքնահաստատվելը մի կողմ, ինքնահաստատվելը փորձում են ինքնահաստատվեն, բայց իրանց դա պետք է շինարարին, որ ինքը ցուստա, որ ինքը ավելի բարձր է, որովհետև դիզայները միշտ խանգարում է շինարարին, այսինքն դիզայներ շինարար միշտ այդ բանը կա ու ինքը լինելու է, ինքը չի գան այնս պահ, որ ասենք դիզայներն ու շինարարը իրար հետ թեփ-թեփի մտած աշխատեն, լինում է, ես ունեմ տենց ընկերներ, իմ պրոյեկտների մեջ եղել է, որ շինարարների հետ ընկերացել ենք ու շատ երկար ժամանակ իրար հետ արդեն սկսել ենք շփվել, բայց մեծ մասամբ սենց է լինում, շինարարին խանգարում է դիզայները երկու մասով, հա, մի մասով խանգարում է իրա չիմանալով ու այդ շատ մեծ խնդիր է առաջացնում շինարարների համար, որովհետև ցույց են տալի նկարներ, որը որ պատվիրատուն չի իմանում, որովհետև ինչ-որ մի բան ինչի, հաստատվում է պրոյեկտը և հետո սկսվում են արդեն բոլորով մտածել ոնց են այդ դիզայների արածի տակից դուրս գալու, հա։ Մյուս փուլը, որ դիզայները խանգարում է պատվիրատուին, որովհետև ինքը կարող է իր սխալները ի հայտ բերի, այսինքն երբ որ դիզայները մասնակետ է եւ այդ չիլնի բարերին կարողանում է պատասխանի, որը հիմնական բոլոր խնդիրն է, որ արեստավոր շինարար, ով որ գոնե մի անգամ վերանորոգել է բնակարանը, այդ չիլնի բարը լսել է, այսինքն ինչ ասում ես, ասում ես չիլնի, սկզբից ասում ես սենց, ասում են չիլնի, այդ չիլնի պատասխանն է կարևոր իմանալ, որ այդ չիլնի ասողին գոնե ասես ոնց կլինի, կամ ասես, որ եթե դու չես կարողանում անես, քո փոխարեն կբերենք այն մասնակետը, ով որ կանի։ Շինարարության վերահսկումը դեզանից ինչ է տանելու, հա, դեզանից տանելու է պատվիրատուի հետ խանութներով գնալը, դա ասենք ամենահեշտ մասն է, հա, այսպես ասած, նյութերի ընտրությունը, այսինքն դու այդ ամեն ինչը պետք է անտրես, թե վարակույր, թե կլինի կահույքի գույները, թե սալիկները, թե չգիտեմ, փայտը, թե գիպսից էլեմենտներ ինտերիերում, այսինքն ամեն ինչը դու պետք է անձամբ հետևես եւ ընտրես, որ քո արված աշխատանքը մեկը մեկի իրականանա եւ պատվիրատուն մնա գոհ, հա։ Սա մի մասն է։ Եթե որ գնում ես շինարարություն, հա, եւ ակնկալում ես տեսնել այդ նույն հետեւելու process-ին, հա, շինարարական կրթության փորձառու մասնագետների, այսինքն դու ակնկալում ես, որ քո հետ պետքա զրուցի շինարար, որը ունի X ports եւ ինքը շինարար է, ոչ թե չգիտեմ, ասենք ուղղակի նորաբորոշ է զբաղվի այդ հարցով, հա, եւ շատերի մոտ ոնց որ տպավորությունը եւ սպասելիքները էս է, որ գնալույա տեսնի այս մարդկանց։ Եվ դա միշտ չի իսկականից, որ այդ ակնկալիքները իրականանում են, քանի որ շինարարն է, շինարարին կարող է դու բերես, կարող է պատվիրատուն բերի, կարող է դու լինես համ շինարար, համ դիզայներ, համ ճարտարապետ, եւ լինում է դեպքը, որ պատվիրատուն ասում է, ես շինարին ես կբերեմ, հա, օրինակ, ու շինարարը լինում է մեր վալոտ պապին, օրինակ, կարա լինի տիրոջ մանկության ընկերոջ աները, որը վստահելի մարդ է իրանց կողմից, կարճատ ուստ են ասում իրան։ Ես մի մարդա, որին իրանք ուղակի վստահում են, այսինքն շատ պատվիրատուներ կա, որ զզված են ոչ պրոֆեսիոնալ շինարարների հետ շփվելուց, որովհետև շատ շինարարներ կան, որ
ուղակի խափում են, գցում են, անպարտաճան չեն մոտենում եւ շատերը փորձում են չդիմեն շինարարին, զուտ այդ ամեն ինչից խուսափելու համար, բերում են տնից մի հատ հարազատ մարդ, նստացնում են այդե ու այդ մարդը ղեկավարում է շինարարությունը, որը ասենք, չգիտեմ, կոմունիստների ժամանակ մի հատ ինչ որ գործարանի տնօրեն է եղել ու ոչ մի բան չի ինքը, ոչ մի տերմինին չի տիրապետում, ոչ մի բանին չի տիրապետում, գծագիր չի կարող կարդա, որտեղ աչքերը արդեն լավ չի տեսնում։ Հիմնական աշխատակազմը սենց տեսքա ունենում ու այսենց դեմքով էլ նայում են, երբ որ աղջիկ դիզայներ է մտնում։ Տղաների համար ուրիշ ձևա շինարարության պրոցեսը, աղջիկների համար ուրիշ, նույն պատվիրատուի հետ շփում, հա, տղաների համար ավելի լարված է գնում, որովհետև երբ որ տղաներով են լինում, ուրիշ ձևա խոսակցությունը գնում թե պատվիրատուի հետ, թե շինարարների հետ, դառնում է մի քիչ բանակային ինչ-որ վիճակ։ Պատվիրատուները պարզվում է, որ դուք իրար աղբեր եք, գնում եք, նստում եք միտե հաց ուտելու, գինը գնգավ երկու անգամ արդեն, եւ աղջիկների դեպքում մի քիչ ուրիշ ալիլում, ավելի փափուկ է այդ ամեն ինչը ընթանում, հա, աղջիկների սխալների դեպքում ավելի թեթև է այդ ամեն ինչը գնում, տղաների դեպքում մի քիչ ավելի ուրիշ բանի է վերածվում, հա, դա։ Այս պրոցեսին դուք պետք է պատրաստ լինեք, այսինքն նորից այդ գունավոր նկարները ու պատկերները, այդ ամեն ինչը չի շինարարության հետ կապված։ Շինարարությունը լինում է շատ բարձր մակարդակի երաշխություն, լինում է փոշի, լինում է կեղտ, լինում են գորգորոցներ, հայհոյանքներ, ես չեմ վախացնում, որովհետև աղջիկը մտնում է բնականաբար տենց բան չի տեղի ունենում, բայց ընդհանուր առմամբ շինարարությունը դա ինչ-որ բնության գիրք չի, որը սաղ պատկերացնում են, որ պետք է գան իրանց խալին փռեն, նոթբուքը բացեն, կոֆե խմեն, ընթացքում ինչ-որ բաներ ասեն, որ արհեստավորներ անեն, դա ինքը լուրջ տենց ինչ-որ կեղտոտ, փոշոտ, լարված իրավիճակա, որ դուք պետք է մտնեք ու բոլորը պետք է կանգնեն, բոլորը պետք է սառեն, երբ որ դուք մտնում եք, որովհետև սառել ասելը ոչ թե դուք իրանց դիմ մտնեք վախացնեք, այլ իրանք պետք է ուշադիր շունչները պած սպասեն, որ դուք հանկարծ սխալ չնկատեք։ Դա խոսքը գնում է այն մասնագետի մասին, ով որ ունի X գիտելիքներ եւ մտնելուց հետո կարող է լիքը սխալներ գտնի, չգիտեմ, պարզաբանում պահանջի իր աշխատանքային գծագրերը չիրականացնելու համար, որովհետև բոլորը չեն, բոլոր շինարարները, բոլոր արհեստավորները չեն, որ գծագիր կարդալ գիտեն, որը բերում է հիմնական մյուս խնդիրին, այսինքն խնդիր 1 աշխատակից գտնել, խնդիր 2 նորմալ պատվիրատու գտնել, խնդիր 3, որը որ ամենակարևոր խնդիրներից մեկն է, որ շինարարը լինի պարտաճանաչ եւ կարողանա այդ խնդիրները լուծի, որտեղ բոլորը չեն, որ շինարարեն կարողանում են խնդիրը լուծել, որից որ կախված է ձեր պրոյեկտի լավ կամ վատ լինելը, այսինքն դա մյուս կարևոր մասն է։ Ընդհանուր ամփոփում, հա, այսինքն այս մասնագիտությունը ինչ, իրանով ինքը շատ լավ բան է, այսինքն դու, ես կոնկրետ հիմա ճիշտ է դասավանդմամբ մեծամասամբ զբաղվում, բայց ես ինչով որ զբաղվում, դրանից հաճույք եմ ստանում, այսինքն իմ համար դասավանդելը դա աշխատանք չի, դա հաճույք է, այսինքն ես այդ պրոցեսից ստանում եմ հաճույք եւ չեմ հոգնում, ես կարող եմ օրը 8 ժամ դասավանդեմ եւ ասենք չհոգնեմ այդքան, ինչքան որ ասենք, չգիտեմ, ուրիշ աշխատանք անելուց, նույնը ճարտարապետություն եւ դիզայն անելն է, եթե դու այդ ամեն ինչը սիրելով ես անում, դա քո համար արդեն աշխատանք չի, այլ ուղղակի առօրյա է դառնում եւ պահանջ է դառնում, այսինքն երբ որ այդ մարդը ռիթմի մեջ է, նույն հիվանդ ժամանակ նույնիսկ բացում է համակարգիչը ու սկսում է ինչ-որ մաս ստեղծագործել, որտեղ ինքը իրականում հաճելի process է, հաճելի երևույթ է, երբ որ այդ ամեն ինչը կոմոդ ստացվում է, ունենում ես նոր ծանոթություններ, թե կոլեգաների տեսքով, թե պատվիրատուների տեսքով, այսինքն պատվիրատունները շատ տարբեր հնարավորությունների տեր մարդիկ են, հա, թե չգիտեմ պետական մասշտաբի ասեմ, թե հիվանդանոց ունի մեկը չգիտեմ, ու չթվարկեմ, հա, շատ տարբեր տեղերում գտնվող մարդիկ են լինում, որոնք որ քեզ են պետք գալիս, դու ես իրանց պետք գալիս, այսինքն ինքը շատ մեծ շրջապատ է կոմոտ առաջացնում, որը որ իրականում քեզ դարձնում է արդեն ավելի ոնց որ ինքնավստահ, հա, եւ մյուս առավելությունից մեկն է, որ դու ստեղծում ես կոմֆորտ մարդկանց համար, այսինքն դու մարդկանց համար ստեղծում ես միջավայր, որտեղ որ իրանք ապրում են, այսինքն այդ միջավայրը դու ես ոնց որ
ծնում, հա, sense ասած, քո մեջից դուս է գալի այդ տարածությունը եւ այդ մարդիկ միշտ ապրում են այդտեղ, եթե դու ամեն ինչ լավ ես անում, գրագետ ես անում, միշտ քեզ շատ լավ ջերմ բարի հիշողություններով են հիշում, որովհետեւ այդ մարդը ամեն օր մտնում է այդ բնակարան, ամեն օր պարկում այդ մահճակալին, նստում է նույն բազմոցին, չգիտեմ, եթե ամեն ինչ լինում է կոմֆորտի մեջ, ասիկան դուք միշտ լավ էմոցիաներով քեզ հիշում են եւ եւ այսպես եւ ընդհանուր բոլորիդ ուզում եմ շնորհակալություն հայտնեմ, որ այսօր եկաք։ Շնորհակալություն։